Հիմնադրամի ներկայացուցիչները բացահայտում են, որ դուք նրանց հետ փակ հանդիպումներ եք ունենում, որոնց ժամանակ սորոսականները ձեզ միջնորդում են հանցանքներ կատարած մարդկանց նկատմամբ պատիժներ չկիրառել։ Ինչքան ժամանակը մեկ եք նման հանդիպումներ կազմակերպում սորոսականների հետ, ինչ քրեական գործերի շուրջ են նրանք միջնորդություն են Սարսափելի բացահայտումներ էր, բայց քանից հետո ոնց հալնելու։ Այս փակ հանդիպումներ սովորաբար չեմ ունենում, առավել ևս հասարակական կազմակերպությունների հետ իմ բոլոր այդ սեկտորի ներկայացուցիչների հետ իմ բոլոր շփումների մասին հաղորդագրություններ եղել են, ես պիտի որ եղած լինի։ Ամեն դեպքում ես առանձին վերցրած սեգմենտի հետ չեմ հանդիպել, ես հանդիպել եմ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, եւ եթե չեմ սխալվում, նախ կոնկրետ բաց հասարակության ինստիտուտի հետ առանձին հանդիպում ես չեմ ունեցել, ունեցել ենք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ հանդիպում, այդպիսի հանդիպումներ, այսինքն ներկայ են եղել 30-40 մարդ կամ 10-15 գուցե, բայց վաղուց, եթե չեմ սխալվում, 2019 թվականի նման հանդիպում չեմ ունեցել, 18-ին կարող 1-2 հանդիպում ունեցած լինեմ, այնպես որ այդ դավադրությունների բանը, տոնայնությունը խնդրում եմ եկեք թողենք։ 168.am լրատվական